Ես ողջունում եմ ձեզ, աստ քես դառել աստք։ Ինչ է տավելի շատ են ուզում նկարվեն, քան ձեզ հետ, պարոն նախագահ։ Դե ես հart չունեմ ալու, ինքիշնա ճիշտը դուք ը հենց Հայաստանի դաշինքի ստեղծման օրը ինքն բոլոր հարցերի պատասխանը տվեցիք։ Ասացիք, որ ամեն ինչ լավ է լինելու, ես հավատում եմ դրան, ուղակի մի խնդրանք ունեմ։ Ես խնդրում եմ ձեզ սամենի երբ որ ավարտվի, երբ որ մեր հաշտանակը դեյուրը գրանցվի, դրան մի քանի օրով իս տվեք, էլի։ Խոստանում եմ Խոստանում եմ հետո անվնաս հանձնեմ իրավապահ մարմիններին։ Ուղղակի մեր ազգային ավանդույթը մի հատ վերականգնենք ու էլի անվնաս հանձնեմ խոստանում եմ։ Շնորհակալություն։ են ինն ինն իշին ու չեն կանալան آورել լավիչ ակումա այսօր այսօր βέρթում βέρթում տեր հայրը ին ին ետարտիր ին նախադասյուն ասած ասած շաշի ինքը չի համաճումը հմանչումը բարբարովելած ما շաշի տերնը համաճումը بولը որწերը որոնց այսօր արվում են Ռուսաստան, Թուրքիա, Ադրբեջան ճամբարից չեն ընդունվել Ֆրանսիայի եւ ԱՄՆ-ի կողմից։ Մեր զրուցակիցն է կարուցողական գուսակցության ռեկավար Անդրեյ Զղուկասյանը։ Պարոն Ղուկասյան, վերջին օրերի պատերազմական գործողությունների վերաբերյալ տարբեր երկրների կողմից ենչում են հայտարարություններ, որտեղ հավասարության նշան են դնում հայաստանի եւ ագրեսոր ադրբեջանի միջև ձեր կարծիքով ինչով է դա պայմանավորված։ Ռազմական գործողությունները սկսվեցին Փարիզյան հանդիպումից հետո, երբ հայաստանի եւ ադրբեջանի ԱԳ նախարարները հանդիպեցին ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներին եւ հավանաբար ստացան Մինսկի խմբի համանախագահների միջև արդեն համաձայն Հանրության տեսակետից դրանից հետո անմիջապես ռազմական գործողությունների վերսկսելը դիտարկվեց կայլ որն ուղված է այդ գործընթացները տապալելուն Մինսկի խմբի Հովանու ներքո արվող խաղաղ կարգավորման ջանքերը զրոյացնելուն Ադրբեջանն ի ռազմավարական գործողությունները սկսելուց առաջ Հայաստանին պահանջը ներկայացնում, որի մասին Նիկոլ Փաշինյանը ախնիստին ըստեության ասած, ասելով որ Հայաստանը չի ենթարկվի իինչ որ պահանջների ըստեության ակնարկեց, որ եղել է վերջնագիծ։ Հասկանալի է որ այդ վերջնագիծը խաղաղության մասին պայմանագիր կնքելու պահ բայց դայյալի ադրբեջանի ցանկությունը անցյալ տարվա նոեմբերի 9-ին եւ դա այս ամբողջ տարվա ընթացքում եղել է ադրբեջանի գլխավոր նպատակը ֆրանսիան եւ ԱՄՆ-ն կտրուկ դեմ են դուրս եկել այդպիսի ցորցողություններին եւ պահանջել են որ խաղաղության մասին պայմանագիրը կարող է կնքվել միմիայն Մինսկի խմբի հովանուներ կողմից հետեւ եւ ռուսաստանը նույնպես ստիպված եղավ համաձայնվել անցյալ տարվա դեկտեմբերի 2-ին Մինսսկի խմբի համանախագահահող պետությունների համապատասխան հայտարարությունը Այս իրավիճակում երբ Հայաստանի ղեկավարության դիրքորոշումը որ Հայաստանը պատրաստ է այդպեսի պայմանագիր կնքել թե պետք է Նիկոլ Փաշինյանը հավելում է որ դա չպետք է Արցախի կարգավիճակին վերաբերի իհարկե Ֆրանսիա եւ ԱՄՆ-ի կողմից դիտվում են որպես Մինսկի գործընթացի դեմ ուղղված քայլ եւ այսօր բնականաբար ովը վստահություն չկա միջազգային հանրության կողմից թե Հայաստանի թե Ադրբեջանի նկատմամբ եւ դրա համարել այս գնահատականները եղան երկու կողմին ուղղված ալկերտ ըստ սրա ուղերձը հետեւյալն է եթե դուք ուզում եք տ մեջ կհասկանալ լինի, որ չի կարող խաղաղության պայմանագիր կնքվել Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, իսկ Արցախի քաղաքավիճակը դուրս մնա այդ շրջանից, ինչպես Նիկոլ Փաշինյանն ասում է, դա անհնար է։ Այդ առումով այս հարցի շուրջ ստեղծված իրավիճակը հերանեկար չի կարող ունենալ եւ Հայաստանի համար կունենա ծանր հետևանքներ։ Ինչպես է գնահատում, որ Փաշինյանը կողմ է դելիմիտացիա եւ դեմարկացիա սկսելու ռուսաստանի առաջարկած տարբերակին, ինչ կարող ենք սրանից ստասել, առհասարակ ռուսաստանը ինչ չահեկան բան կարող է մեզ առաջարկել։ Ոչ մի շահեկան բան ռուսաստանը չի կարող առաջարկել Հայաստանին այս հարցում, որովհետեւ եւ ԱՄՆ-ն եւ Ֆրանսիան բնդում են, որ Արցախի քննի կարգավորումը պետք է լինի համապարփակ եւ ընդգրկուն համազգայինի հիման վրա եւ չեն կարող ինչ-որ հարցեր դրոհվել դուրս բերվել այդ կարգավորման փաթեթից։ Բարձ եւ հստակացվում է եւ Հայաստանին եւ Ադրբե Թուրքիա-Ադրբեջան ճամբարի կողմից գտնել մի մասնակի լուծում, որ ցարքավիճակի հարցը մնացելուցված, բայց ծացվում ճանապարների դելիմիտացիա արվի խաղաղության պայմանագիր հաստատվի Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Չնընդունվի Ֆրանսիա եւ ԱՄՆ-ի կողմից ԱՄՆ-ի, Ֆրանսիա եւ ԵՄ-ի այսօրվա հայտարություններ դրամատիկ են, ըկայումայիցինք ընդունել դիրքորոշում հակադրվել արևմուտքին եւ այս հարցում ակնկալել որ ռուսական առճարկի ճանապարով գնալով կարելի է որևէ դրական արդյունքի հասնել շատ մի ara vor Hayastan-n avalie zichvelu. Yes chem kartzum vor Arevmutk'a ko hamakerpvi ais khagakakanut'yan het patasxan khayler klinen te Turk'iay et Rusastan'i nqatmav, tarber tesaki khagakakan yev tntasakan parzhamichostneri michotsov, inchpes nayev, jnshman ayl yeganaknerov bolore haskanumen vor Hayastan-n u Azerbaydzhana ais hartselun yerqrorthakan derakatarut'yun unen glkhavor khagakakanut'una, voroshumen Rusastan-n u Turk'iayn yev Arevmutk'a idemas Frantsiay ev AMN-i mtadrrvats chen zichvel Rusastan-in yev Turk'iayn ais hartseri chakatagir'a. Dra hamar yenthadrvel vor aisyo Rusastan-a yev Turk'iayn օգնույց հակադրության մեջ հաջողության հասնել ես դա քիչ հավանական եմ համարում ավելի հավանական է որ նման քաղաքականության արդյունքում ԱՄՆ-ը տեղակայի ռազմամбаզան Վրաստանում դրանից ռուսաստանի համար բխող բոլոր բացասական հետևանքներով։ ստատ канտիրապետական տակ էինք ու այդ ավարարի ճակատամարտը ազգային ազատագրական Պայքարը, պայքարը այդ առաջամարտիկներից մեկն էր։ Վարդան Մամիկոնյանը, ուրեմն ես իմ ժամանակ muškan Nissalavurt էինք ասում, հիմա ոնց էր փոխել է muškan Nissalavurt-ը սPARSE-ից զորավարը, այս տականկը իր 200.000-անոց զորքը իր փղերով բանով տանում է, զորավա, ես, է զովեր, ավելի շուտ թغمուդգետի ծախապին, ավարայիչա, ավարայիի դաշտում շարում։ Մեր անկել հազիվ հավաքում են մի 60000 զօրքը նախարարներով բանով գնում է Վարդամ Մամիկոնը, դե գրում են մինչև Վիրիքուն հայերը տալիս են 1036 զօհ, ինչպես գույնն նանշան, բիեղիշեն པարսիկները տալիս են 3544 զօհ։ Էդ է քան կարևոր չի թվերը, բայց ինչի համար એમ ասում, զոհվում է սպարապետ Վարդան Մամիկոնյանը Վարդան Մամիկոնյանի դին նահանջող զորքերը այս միջենեկի լեռնաշխով հիմա որ անընդհատ է միջենեկ, միջենեկ ասում նայրիօղիկյանը նահանջող զորքերը վերում վերում եւ ամփոփում են անգեակոտում ճայերիտակ հիմա կա մենք հի յուրաքանչյուր հուլիս ամսվա երրորդ գիրակի օրը Սուրբ Վարդանի տոննական Վարդան զորավար մենքտեղ նշում ենք մեծ շքով ամբողջ հանրապետությունը ներկայանում է այ Ո՞նչ են այդտեղ ցավում որ որովհետև ամենաապահով տեղն է որովհետև Վաթահ Մամիկոնյանին ամենաապահովը կա պահին անգեակոցիները որովհետև Վաթահ Մամիկոնյանին անգեակոցին ի՞նչ չե, էր թույլ չեր տա որ իրան գտնեին ինչ որ թղթեին գերեզմանը եւ այլն երկրորդ անգեակոթը Ե հա վար մասմանը վասաքսյունին էր որը ապրում էր անգեհակոթում հիմա մեծ հուշարձան կա գյուղում այդ 300-ից մեկ նապատմամշակութային որտեղ ամփոփվածա վասաքսյունի սյոնուդին հաջորդ անգեհակոթի հիշատակվումա պատմության մեջ 1699 թվականի ապրիլին մի փոքր բան էր գրած մեր հայ ժողովրդի պատմության գրքի մեջ անգեակոթում ժողովը այգել 11 մելիքների մասնակցությամբ իսրայելորուն թղթեր են տվել մի քանի թուղթեր տվել են առանձին թեչատած ստորագրած որտանի իրա ուզած ինչ որ բան գրի բայց չեն ասում այդ իսրայելորին ախ Ոուր էր գնամ, ի՞նչ էր անում, դրա հիմնական առաքելությունը ո՞րն էր։ Նախ ասեմ, որ երբ որ վերջին անգամ Հայաստանը միջնադարում բաժանվեց երկու մասի 1639 թվականներ ու մինչև էտել անընդհատ ազգային-հաստատական պայքարի օջախներ կային Հայաստանում եւ արևելան եւ արևմտյան որին ծնվելա 1659 թվականին 20 տարի վերջին բաժանումից հետո Սիսիանում որտեղ անգերակութում ծննդատներ չկային եւ երবিե Սիսիան էր միքչավելի մեծ Սիսիանումա դրա համար պատմության մեջ գրածա դասագրքերին որ Սիսիանումա ծնվել ուրեմն այսօրին մտածում ա որ ազգային հաստա քրական պայքարը եւ Հայաստանը հանի պարսկական արևելյան Հայաստանը հանի պաշտական լծից Ահա որը մտնում է Եվրոպա, հանդիպում է Թվալցի կորֆյուր Թովան Վիլհելմ II-րդը, Իրան ասմարի մեզօքնի Եվրոպան։ Մենք դուզցանք այդ բարսկական լծիս քեզը կնշանակենք հայաստանի թակավոր։ Այս Թովան Վիլհելմին էլ դուրա գալի։ Ասմա ախտեր ջան, արի միացնա բանին տոսկանայի կամ فلորենցիայի դքսին ասա ավստրիայի կայսեր լեոպոլդ առաջինին ասա այդ լեոպոլդան հենց սկզբից իմ դուրը չեկավ հռոմի պապին ասա տեսնանք ի՞նչ ալնում ուրեմն էս օրին այդ մասնակցումը Ֆրանս, անգլո-ֆրանսական պատերազմ ալամ 1678-1685 թվականներին Գերի Անգլեն գալիս է Դյուսելդորֆ, Գերմանիա։ Հետո ազատվում արդեն էլ չի գալի Հայաստանը տեղած անոթանում Հովան Վիլերմին։ Գալի, հետո Հովան Վիլերմն ուղարկում ասում է գնա Հայաստանից տես ի՞նչ են ասում այդ տարբեր տեղերից մեզ ասա որ զորք են հավաքում։ Զանգեցին, ինգեններես գիտեն որ ուղիղ եթերում են, բայց պետք է որ չզանգեին։ Ուրեմն գալիս է ու դիմումը այդ ժամանակ Հայաստանի Կաթողիկոսը նահապետ նահապետ ա երզընկացին էր ոնցոր ու դիմումը Գանձասարի Սիմեոն Կաթող